2018-ի օգոստոս ամիս, այս նույն դայլեջում, առաջի դատական նիստն եղել, որի որոշման մինձ կալանավորել է։ Հենց այդ առաջին նիստի ժամանակ մենք հնչեցրել ենք 301 հոդվածի իրավական որոշակիության խնդիրը։ Եվ բոլոր այլ կալանավորման որոշումները եղել են այս առաջի կալանավորման որոշման ավելացում, երկարացում, այսպես ասենք։ Պատկերացրեք, ես մոտ 2 տարի անց եմ ընթացրել բանտում, միայն այն պատճառով, որ դատախազությունը համառորեն չէր ուզում ընդունել իրավական որոշակերության խնդիրը այդ հոդվածում։ Չնայած որ Հայաստանում քիչ թե շատ հայտնի բոլոր իրավաբանները արտահայտվում էին դրա մասին։ Մենք բերում էինք նաև օտար երկրյա մարդկանց, բավական լուրջ մասնագետների, հեղինակությունների եզրակացությունները։ Հիմա ես հիշեցնեմ, նույնիսկ մեծ պալատի, եվրոպական դատարանի մեծ պալատի որոշման մեջ այդ հոդվածի վերաբերյալ հետևյալն էր. Մենք չենք հասկացել այդ հոդվածի էությունը, ի միտքը, ենթադրում ենք, որ դա թարգմանության սխալ է, միջդեռ ճիշտ էր թարգմանված այդ հոդվածը։ Պատկերացրեք, այդ հոդվածի այսպես հիմար ձևակերպումը ինչ աստիճանի էր, որ նրանք չհասկանալով մտածել են, որ դա թարգմանության պրոբլեմ է։ Եվ այդքանից հետո այստեղ հոսալ ինչ-որ գիտելիքների մասին, ինչ-որ կրթվածության մասին եւ այլն, ուղղակի անիմաստ եւ ամոթ։ Եվ այս ամենի համար ինչ որ եղել է, վերջապես պատասխանատու է լինելու Հայաստանի Հանրապետությունը։ Մինչ այսօր դատախազությունը ներողություն չի խնդրել ինձնից հակասահմանադրական հոդվածով կալանքի տակ պահելու համար։ Մինչ այսօր Հայաստանի Հանրապետության 2-րդ և Ղարաբաղի առաջին նախագահից։ Մենք ունենք բազմաթիվ բողոքներ եվրոպական դատարանում։ Ակնհայտ է, հոդվածը, որով ինձ կալանավորում էին, հակասահմանադրականը, և պարզ է, որ ինչ կարգի որոշումներ է լինելու նաև այդ հարցի վերաբերյալ։ Պատասխանատուն իրենք չեն լինելու, պատասխանատուն լինելու է Հայաստանի Հանրապետությունը։ Բոլոր անպատասխան, ասպես ասենք, հետևանքներով։ Հիմա մենք ինչ ենք ասում։ Ասում ենք, լավ, մեր քթի առաջ կա այս օրինակ, նույն դայլիճում, այս 3 տարվա ընթացքում։ Հիմա մենք նույն այդ գրաբլին մեկ անգամ էլ պետք է փոխել, թե պետք է ուղղակի գոնե այս իրավիճակից դասեր քաղենք և չանենք նույնը։ Կա կասկած, ուրեմն պետք է կասկածը փառատել ինչքան հնարավոր ավելի շուտ։ Այսքան։